Երևան քաղաքում քաղաքաշինական նորմերը խախտված են։ Այսինքն ըստ գլխավոր հատկանիշի նախատեսված է, որ յուրաքանչյուր ըստ նորմերի, որ յուրաքանչյուր քառակուսի կիլոմետրի համար, այսինքն մենք ունենք 22000 քառակուսի կիլոմետր ընդհանուր տարածք, պետք է ունենա 24 կիլոմետր ավտոճանապարհ։ Մենք այսօր 1/3-ով պակաս ունենք։ Եվ այդ պարագայում, եթե մենք վերցնում ենք երթևեկելի մասից, հանում ենք նաև որոշակի, եթե 4 ուղուց տրանսպորտային ուղուց 2-ը հանում ենք, մնում է 2-ը, ուրեմն մենք կրկնակի նորից կրճատում ենք տրանսպորտային երթևեկելու համար հնարավորությունները։ Այսինքն այստեղ ոչ թե մենք պետք է փնտրենք առաջ հերթին, գտնենք որտեղ ենք մեքենան կանգնացնում հանրային տարածքներ հաշվին, այլ պետք է փնտրենք որտեղ ենք մենք կառուցում ապահովելու ավտոկայանատեղերը, որ չի խանգարում երթևեկությանը, որտեղ երթևեկությունը ինչ որ միտեղ ավելի կարևոր է քաղաքի համար, քանս մեքենա կանգնացնելը, որտեղ երթևեկության պարագայում վարելիկը ծախսում ենք 2-ից 3 անգամ ավելի շատ, քանս եթե նա անընդմեջ երթևեկում է։ Խաչմերուկները շատ կարճ են, չի տեղավորվում մեքենաների հոսքը, որպեսզի բավարարի այդ ընթացքում, այլ նա խցանումները ստեղծում ամեն մի քայլափոխում, և դա ստեղծում է էկոլոգիապես ավելի վատ պայմաններ։ Սովետական տարիներին, երբ որ արտադրությունը բավականին զարգացած էր Երևանում, օդի ահատվածությունը ընդհանրապես կապված էր հիմնականում քիմիական արտադրության հետ։ Այն ժամանակ օդը ավելի մաքուր էր, քան ստեղ հիմա։ Այս տրանսպորտային արտանետումները որ կան, որտեղ կրկնում եմ նորից, 2-ից 3 անգամ ես էլ եմ մեքենա վարում, ավելի շատ բարելիկ է ծախսում քաղաքում, քան որ դուրս ես գալիս, որտեղ անընդմեջ շարժման մեջ է։ Իսկ այստեղ արագությունները քաղաքի մեջ, միջին արագությունը չի գերազանցում 10 կիլոմետրը, երբեմն ավելի քիչ, որտեղ անընդհատ 5 րոպե մեկ կանգնում ես, եթե ոչ ավելի շուտ, եւ անընդհատ խցանումներ։ Առաջին հերթին հարկավոր է լուծել քաղաքի տրանսպորտային խնդիրները կարգավորելու համար, որպեսզի մարդիկ կարողանան նորմալ տեղաշարժվել։ Այսինքն կանգար պետք է, բայց կանգար կա երկու տեսակի, կա կանգար, որ դու կանգնում ես ինչ որ ռոպեներ ընդամենը, սպասարկում ստանալու համար, դա կլինի դեղատուն, կամ երեխային ես իջացնում մի տեղ, կամ խանութից ես օգտվում եւ այլն, բայց կա կանգար, որ դու կարող ես օրերով կանգնասնես այդ տեղ, եթե ես վճարում եմ, եւ ինձ իրավունք եք վերապահում, որ վճարելով ես տեղ կանգար եմ օգտագործում, չէ՞, ես կարող եմ այդտեղ օրերով մեքենա թողնել եւ կանգնել։ Պատկերացրեք կենտրոնի ազգաբնակչությունը, որ մոտավորապես 130,000 մարդ է, ընդհանրապես 10% ունի, բայց նորմաներով միսկ 20%, 30% մարդիկ մեքենա ունեն ազգաբնակչության։ Եթե մենք վերցնում ենք 10,000 մեքենա նույնիսկ, ամեն մեքենայի համար կանգնելու համար պետք է 6 մետր երկարություն, ուրեմն 60 կիլոմետր ճանապարհ մենք կարող ենք փողոցում զբաղեցնենք, յուրաքանչյուր գումարը մուծենք, կանգնենք եւ ասենք, թե պետք է վճարել եմ, ես պետք է կանգնեմ։ Դուք պատկերացնու՞մ եք, եթե համգաց համգնի բոլորի կանգնելու օրը, ժամը եւ տևողությունը, ինչ կարող է տեղի ունենալ քաղաքում։ Դա չեն հաշվարկել ըստ ձեզ իրավասում արմինները, որ այս կարմիր գծերը հաշվարկել են, չեն հաշվարկել, բայց ես հիմնավորում եմ ինչ որ ասում եմ։ Եվ չեմ թող կա մեկը ինձ ապացուցի, որ ես սխալ եմ, որովհետեւ եթե նորից եմ կրկնում 4 ճանապարհին ուղիներից, եթե 2-ը դուք վերցնում եք, այն մեկնել, որ կանգնում է, մտնում դուրս է գալիս, ուրեմն առնվազն կեսով նա կրճատում է երթևեկության տարածքը, երթևեկելու տարածքը։ Այն պայմաններում նորից եմ կրկնում, որ արդեն մենք 1/3-ով պակաս ունենք այդ ճանապարհները։ Էլ չեմ ասում, որ մեր քաղաքի փողոցները կենտրոնական մասը նախատեսված են ամենը եղել 100-150,000 ազգաբնակության համար Թամանյանի առաջնախագծով։ Այսօր մենք միլիոնանոց քաղաք ունենք և շրջացող ոչ մի ճանապարհ չունենք։ Այդ բոլոր ճանապարհներն անցում են այս փողոցներով։ Կարելի է պատկերացնել, դա ինչ է կատարվում։ Այսինքն մարդը ոնց որ մայթ պետք է նա նորմալ քայլի, նա պետք է կանաչ ունենա, որտեղ պետք է հանգստանա, և կանգնի խոսի ես բոսնա, այնպես էլ պետք է փողոց ունենա շարժվելու համար։ Վերջին շո մեքենատերերը նա գույքահարկ վճարում են, չէ՞, մեքենայի համար գույքահարկ են վճարում, որպեսզի այդ գույքահարկի հաշվին ապահովի նրանց անվտանգ երթևեկությունը և հանգիստ երթևեկությունը։ Իսկ այս ներվային իրավիճակ, որ ստեղծված է քաղաքի կենտրոնում, աննար է ոչ երթևեկել, ոչ էլ քայլել։ Բոլոր խնդիրները հուսում են հանրային տարածքների հաշվին։ Պարոն Մշակյան, փաստացի դուք սխալ եք համարում հանրային տարածքները, եք համարում այն տարածքները, որտեղ հիմա գծվել են ավտոկայանատեղիները, այդ կարմիր գծերը, որ գծվել են, դուք փաստել եք։ Սխալ ասում եմ, փողոցը ավտոկայանատեղի չի, փողոցը դա երթևեկելու համար է, երթևեկելու համար է։ Մայթը
հետիոտ են ճանապարհը, բայց ինչա, պետք է ես արկելեմ, որ մայթի վրա մարդիկ եթե հանդիպեցին, չկանգնեն մեկ կամ երկու րոպե իրար հետ զրուցեն։ Նույնը փոստն է, կարող ես դու կանգնել, բայց այդ կանգնելը, բայց շատ տեղեր կան, որ չի կարելի կանգնել, որտեղ գոյություն ունի արտակի արդակարգ իրավիճակ, որ այդ փողոցը ու չես կարող այդ մարդուն գտնել տանտալման մեքենան այստեղից հանի։ Իսկ մարդիկ այսօր ամենտեղ համարա կանգնում են, բացի մեկ երկու տեղից, որտեղ որ արդեն ամբողջ շուրջյուրը հերթապահությունը, ճանապարհային ոստիկանությունը իրականացնում, որպեսզի այդ մեքենաները չկանգնեն։ Այն պարագայի մասում եմ, երբ որ քաղաքի կենտրոնում նույն հյուսային պողոտայում կա ավտոկայանատեղ հատուկ կառուցված այդ նպատակի համար։ Իսկ Թումանյան փողոցում աննարը երթև եկել։ Այդ խցանումները, որ այդ տեղում են, աննարը երթև եկել, Փարիզ բունի իմաստով։ Այսինքն փողոցը դա երթևեկելու համար էլ եմ կրկնում։ Ավտոկանգարը, եթե ուզում ավտոկանգարի բիզնեսով եք ուզում զբաղվել, խնդրեմ կառուցեն թող ավտոկանգար եւ վճարովի ես կնամ վճարել այնտեղ կանգնեմ, կկանգնեմ մի ժամ, մի ամիս, թե մի տարի, որ վճարեցի եւ ուզում եմ կանգնած մնամ, մեքենաս այդտեղ թողնեմ, դա չի սահմանափակվում։ Բայց փողոցում ես իրավունք չունեմ ամիսներով կամ տարիներով մեքենաս կանգնացնել ու չշարժվեմ։ Բայց թող ապացուցեն, ես իրանք ունեմ կանգնելու, թե չէ, թե վճարել եմ մեկ տարվա համար։ Եվ կարմիր կիսնա քաշած, կարող եմ, չէ՞ կանգնեմ, թույլ է տալիս այդ բանը։ Հասկացա՞ք, ինչի մասին է խոսքը։ Այո։ Այս խնդիրներն են, որ պետք է ուշադիր լինեն, ես ում դեմ չեմ, տեսեք, համաշխարհային պրակտիկայում էլ կա, վճարովի ավտոճանապարհներ։ Այսինքն պետք է ապահովվի այն մինիմումը, որ անհրաժեշտ է մարդկանց շարժվելու համար, ենթադրենք Երևան-Սևան։ Պետք է մինիմում ապահովի կապը բնակավայրերի միջև։ Բայց մեկը կարող է ներդրումներ անի, չէ՞, եւ կառուցի Երևան-Սևան նոր ավտոմայրուղի, որը վճարովի է։ Այսօր մենք կառուցում ենք հյուսիս հարավ ուղղություն ավտոճանապարհը, որ պետք է հարավից գնան, քան եւ գնան հյուսիս։ Նա անպայման կլինի վճարովի, որտեղ հատուկ կառուցված է տրանզիտային, ուրեմն երթևեկության համար։ Այսինքն նա ապահովում է որոշակի սերվիս, ճանապարհը կարող է նույնիսկ երկու կողմից փակել, որպեսզի ոչ ոք, նույնիսկ կենտանիները չհատեն, որը շատ հաճախ վթարի պատճառ են դառնում։ Այսինքն նա ապահովում է վճարովի անվտանգ երթևեկություն։ Նույնը կամ վճարովի այգիներ, ենթադրենք, որ դու գնում ես վճարում ես բան, բայց հանային տարածքները դա վճարովի ավտոկանգարի տեղ չի։ Նա պետք է մարդ գա, ծառայություն ստանա եւ շարժվի։ Ձեր կարծիքով ինչու են այդպես արել, ինչ որ մեկին հարստացնելու ճանապարհն է։ Այսօր եթե խնդիրներն առաջանում, մի որևէ բան կառուցելու, ասում ենք տեղ չկա։ Ոնց չկա, ասում ենք, ծառ բաներ կան, բուլվարներ կան, այգիներ կան, խնդրեմ, այնտեղ կկառուցենք։ Այսինքն խնդիրը չի լուծվում քաղաքաշինորեն, այլ լուծվում է այնտեղ, որտեղ որ ամենահեշտն է։ Փողոցները կառուցված են, փողոցները գոյություն ունեն, մնում է տեսախցիկ տնենք եւ այնտեղս գումար վերցնենք։ Այն պարագայում, երբ որ դա չի ապահովում մինիմումը, եթե մինիմումը ապահովեր, փողոցները դադարդ լինեին, հասկանում եք, այսինքն փողոցների լայնությունը, նաս փաստորնակությունը կրկնայի ավելի շատ է, քան այն խոսքերը, որ տրանսպորտի տեղի ունենում, հասկանալի է, պետք է ժամանակավոր օգտագործես, մինչև որ այնքան հագենան այդ փողոցների բանը, որ արդեն այդ կանգառը պետք է հանես։ Այսինքն ես կողմնակից եմ ռացիոնալ օգտագործելու տարածքը, ես չեմ ասում, ես չի կարելի եւ այլն եւ այլն, բայց այն պարագայում, եթե դու չես կարող երթևեկել, նորից եմ կրկնում, այդտեղ ինչու համար ենք երթևեկության տարածքը նորից վերցնում։ Այս խնդիրը սրա մեջ է։ Քարտեզով կբացատրեք, ինչպիսին է կենտրոնի ծանրաբեռնվածությունը Երևանի հիմա, հա։ Ուրեմն, այս փողոցներից, այս փողոցները, որ կան, որ այս հաս փողոցները, որ կան, սրանք ծանրաբեռնված են իրեն բաց թողնողության 100-ից ավելի տոկոսով։ Այսինքն 100-ից ավելի տոկոսով։ Սա գիտեք ինչ նշանակում, դա այդպիսի բան չի կարող անել։ Այսինքն մարդում դու ինքը իրեն ունակություններն է բարձրացնել, ենթադրենք 50 կիլոգրամ կամ 100 կիլոգրամ, 200 կիլոգրամ տալիս ես, թե պետք է բարձրացնես։ Այս փողոցը չի կարող դիմանալ։ Այսինքն իրեն հնարավորության 120-130%-ով լսում են, դրա համար են դեհում այն խցանումները եւ մարդիկ նախընտրում են կամ երթևեկել, կամ չերթևեկել, կամ չգիտեմ ինչ անել։ Սա է ամբողջ խնդիրը, որ պետք է առաջերտին լուծել փողոցային ցանցը, կարգավորել երթևեկության բոլոր խնդիրները, ստեղծել վճարովի կանգառներ, որտեղ որ առանց, ասում եմ, ազդելու նորմալ երթևեկությանը, ստեղծեք բանարեք, նույն հյուսային պողոտայի տակ, նույնը Ազատության հրապարակի տակ, ավտոկանգառ կա, թող կանգնեն վճարովի, ով այդտեղ արգելում, որ կանգնեն։
Ինչու համար են բոլորը նախընտրում, թե գուզ մեր քաղաքացիները, որտեղ որ մտնում են, անպայման գնալ դրա առաջ կանգնեն։ Քիչ ամնում ասեն, ես պետք է մեքենայով փասանամ բնակարանում կանգնեմ։ Այդպես չի։ Մեքենան դու կանգնաս մեզ որոշակի հեռավորության վրա, եւ հետո դու արդեն շարժվում ես։